Սաղմոս 97-րդ։ Տերն է թագաւորում, երկիրը թող ցնծա, եւ շատ կղզիներ ուրախ լինեն։ Ամպ ու մառախուղ կա նրա չորս կողմը, արդարութիւն եւ իրաւունքը նրա գահի հիմքերն են։ Կրակ է գնում նրա առջեւից եւ այրում է նրա չորս կողմը եղած թշնամիներին։ Նրա փայլակները լուսաւորում են աշխարհը, երկիրը տեսնում է եւ դողում։ Սարերը մոմի պես հալվում են նրա ներկայությունից, ամբողջ երկիրը նրա ներկայությունից։ Երկինքը հռչակում է նրա արդարությունը, եւ բոլոր ժողովուրդները տեսնում են նրա փառքը։ Թող ամաչեն բոլոր նրանք, ովքեր ծառայում են կուռքերին եւ պարծենում են փուշ կուռքերով, բոլոր աստուածները պիտի երկրպագեն նրան։ Սիոնը լսում է եւ ուրախանում, եւ Յուդայի աղջիկները ցնծում են քո դատավճիռների համար, Տեր։ Որովհետեւ դու, ով Տեր, բարձեալ ես ամբողջ երկրի վրա, շատ բարձրացար բոլոր աստուածներից։ Ով դուք, որ սիրում եք Տիրոջը, ատեցէք չարը, նա պահում է իր սրբերի անձերը, ամբարիշտների ձեռքիցը պիտի փրկի նրանց։ Լոյս է ծագում արդարի համար եւ ուրախութիւն սրտով ուղիղների համար։ Ուրախացէք Տիրոջով, ով արդարներ, եւ օրհնեցէք նրա սուրբ յիշատակը։